դուք ասում եք, որ մենք ՔՊ-ի հետ կոալիցիա չենք կազմելու։ Այո։ Դրի ի՞նչն է, ինչու՞մ անկեղծ չենք։ Եթե օրինակ ինչի նաև չեք ասում, նման պարզ չեք հայտարարում, որ նաև մեր համար անընդունելի է Քոչարյանի հետ կոալիցիան։ Իսկ ինչի՞ պիտի, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Ընդունելի է։ Մի րոպե, ես հիմա տես պրովոկացիոն հարցերի մեջ չեմ մտնի, ՔՊ-ի նկատմամբ վերաբերմունք ենք արտահայտում, որտեվ իշխանության կրողը ՔՊ-ն է։ Ու շատ էլ ընդունված չի, որ ընդդիմադիր ուժերը համենայն դեպս հայկական իրականության մեջ, որ միմյանց հանդեպ վերաբերմունք արտահայտեն ընտրություններից առաջ։ Մենք ընտրել ենք ընդդիմադիր գործընկերներին չթիրախավորելու քաղաքականություն, դա չի նշանակում, որ իրենց հետ հետընտրական կոալիցիա ձևավորելու որոշում արդեն ունենք։ Մենք անկեղծորեն, ձեզ անկեղծորեն ասեմ, մենք անկեղծորեն այդ հարցով որևէ որոշում էլ չունենք, որովհետև մինչև էլեկտորալ պատկերը պարզ չդառնա, ոչինչ որոշել չենք կարող։